Օրեր առաջ Ծաղկաձորի Կեչառիս վանական համալիրում Տեր Առաքել Արքեպիսկոպոս Քարամյանի ձեռամբ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի տարբեր կառույցներում և Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հոգևոր առաջնորդությունում սպասավորող 7 սարկավագներ քահանայական ձեռնադրության արժանացան։ Այժմ նորաոց հոգևորականները 40-օրյա պահեցողության շրջանի մեջ են, որն անցկացնում են ինքնազնմամբ ու ինքնամաքրմամբ, խոկումով ու աղոթքով, ապրում են Սուրբ Էջմիածնում, մասնակցում են կիրակնօրյա պատարակների, առավոտյան, երեկոյան, նաև միջօրեի ժամերգությունների, տարբեր դասընթացներ ու զրույցներ ունենում հոգևորականների հետ։ Ընդամեն նորեր առաջ քահանայության շնորհը ստացած հոգևորականները խոստովանում են, որ արդեն զգում են ողջ պատասխանատվությունն ու ծառայության քաղցրությունը։ Հոգևոր զրույցներ ենք ունենում ավակ հոգևորականների հետ, ավակ սրբազանների հետ, կիսվում են իրենց հովական փորձառությամբ, որովհետև երբ որ այս 40-օրյա պատրաստության, այսպես ասած, շրջանը հաջողությամբ անցկացնենք, պիտի ժողովրդի հետ անմիջական շփում ունենանք և կարողանանք ճիշտ ներկայացնել մենք ինքներս որպես մեզ քահանաներ, ինչպես նաև Աստծուն, եկեղեցուն, կիսվում են իրենց խորհուրդներով, մենք էլ փորձում ենք դասեր քաղել իրենց հովական կյանքից։ Այս 40 օրերի ընթացքում մենք զբաղվում ենք հիմնականում ավետարանների ընթերցանությամբ, հայրերի ընթերցանությամբ։ Ես օրինակի համար ընթերցում և կազմում եմ Գյուրեղ Ալեքսանդրոս ու Պարապանց գիրքը աստվածաբանության մասին, և ավելի աղոթական շրջան է սա։ Ինձ համար և վստահ եմ իմ եղբայրների համար մեծ պատիվ է պատարակ մատուցելը, հնարավորությունը, որ պետք է պատարակ մատուցենք, մկրտություն կատարենք, վստահակազություններ կատարենք, օրնություն տանք, այսինքն ես նորից շարունակում եմ իմ սարկավակության աստիճանը, բայց առավելով։ Հոկտեմբերի 10-ին նորաոց հոգևորականներին ընդունեց Գարեգին II հայրապետը, նորին սրբությանը քահանահայրերին ներկայացրեց Մայրաթորի լուսարարապետ Տեր Հովնան եպիսկոպոս Հակոբյանը։ Հայոց հովապետն իր օրհնությունը բաշխեց ամենքին, խոսեց հոգևորականի առաքելության կարևորության մասին և նշեց, որ կան բազմաթիվ համայնքներ, որոնք դեռ սպասում են իրենց հոգևոր հովիվներին։ Վեհապար հայրապետը հույս հայտնեց, որ քահանաները հաստատուն կլինեն իրենց հովական առաքելության մեջ և արդյունավետ ծառայությամբ կնպաստեն ժողովրդի ու եկեղեցու հոգևոր կյանքի պայծառացմանն ու զորացմանը։ Գարեգին II իր գնահատանքը բերեց նաև ձեռնադրող Առաքել Սրբազանին ստանձնած պարտականության համար, ինչպես նաև լուսարարապետ Հովնան Սրբազանին, ում հոգևոր տեսչության ներքո քահանաներն իրենց սարկավակական ծառայությունն էին բերում մինչ ձեռնադրությունը։ Մերի Հովսեփյան, Գևոր Կավակյան, եկեղեցական կյանք։